դիմում եմ դատարանին սույն քրեական գործով մեղադրյալ Բագրատ Գալստանյանի նկատմամբ կիրառված խափանման միջոց կալանքի ժամկետը երկարացնելու միջնորդությամբ այն հիմնավորմամբ, որ չեն վերացել խափանման միջոցի կիրառման իրավաչափության պայմանները։ Ինչպես նախորդ որոշմամբ արձանագրել էր սույն դատարանը, խափանման միջոցի կիրառման հիմքերն երկուսն են, դրանք են նոր հանցանք կատարելու հավանականությունը եւ քրեական դատավարության օրենսգրքով կամ դատանի որոշմամբ իր վրա դրված պարտականությունների չկատարումը, որոնք երկուսն են նախատեսված են քրեական դատավարության օրենսգրքի 16-րդ հոդվածի 2-րդ մասով։ Բանն այն է, որ սույն գործը դեռևս գտնվում է նախնական դատալսումների փուլում եւ դեռևս չեն կանցել ապացույցների հետազոտմանը, իսկ Գալստանյանի մեղսագրվող արարքի առանձնահատկությունները վարույթի նյութերում առկա փաստական տվյալները վկայում են, որ վերջինս առանձնակի եւ առանցքային դերակատարություն է ունեցել մեղսագրվող ենթադրյալ արարքի կատարման գործընթացում, նախապատրաստման գործընթացում, նախապատրաստության եւ բավարար հիմքեր կան ողջամտորեն կանխատեսելու, որ այլ խափանման միջոցի կամ խափանման միջոցի բացակայության պայմաններում կարող է չկատարել դատանի որոշմամբ կամ քրեական դատավարության օրենսգրքով իր վրա դրված պարտականությունները։ Պետք է նշեմ նաև, որ վերաքննիչ քրեական դատարանը եւս դատանի որոշման դատական վերանայման շրջանակներում արձանագրել է այդ հիմքերից երկուսի առկայությունն էլ, թեև նոր հանցանք կատարելու հիմքի հավանականությունը դիտարկել է նվազ։ Այդուհանդերձ հիմքի առկայությունը կա եւ շարունակում է պահպանվել, մինչ այս պահը չեն փոխվել խափանման միջոցի իրավաչափության պայմանները, ուստի միջնորդում եմ դատարանին Գալստանյանի նկատմամբ կիրառված խափանման միջոցը երկարացնել եւս 3 ամիս ժամկետով։ Շնորհակալություն։